Ah, ora pues creo que eso podrón no escapaba en Austin Channel, en Drama Chimera. Patvov tu se kank patvov, ara es kharis Levan khakh chkara optimizatsiya kay tule kara. Stale se kara tule. Brunik chunemara. Es ish zevara. Ti shavke. Ti shavke kara. Es ish voteri denagale. Ավե գիտեք չէ որ զենքով եմ զաս Դու գիտեք չէ որ զենքով եմ զասարենի արես սրանց M16 ռուլետ բրատ M16 ռուլետկա Ցիտալու չէր արդյոք Էկուստը պարկացրել էին փռել էին արևին չորանում էին Յատեշ Է դի вообще ցիտալու չէ Յատը ինքը ես ասենք տկլոր էի Ja, jetzt ist Schorschubowe, ja? Ist der Bahn, ist ein Vektor, Quadron. Die ist aufgegangen, es ist ein Geni... Die ist aufgegangen, die ist Bahn. Oh, die ist aufgegangen. Oh, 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 Ես ո՞նա։ Սակ օպտիմիզացիա կա թուլ է կարա ոս։ Ոնա թուլ է կա։ Դեռ ես բաթեմ դեսը։ Այ դիշով կա։ Արդ կծը մծը մեզ արդեն։ Այ ոս։ Անա։ Ապա ես ուդրանց փոքր տրոսիկով եմ ես։ Պրոստո տրոսիկով եմ, հա։ Բգով տրոսիկներից է։ Օրինակ դիշովկա բառը պեսամցի ցարը բառը էլ ասենք, դի PUBG-ի մեջ ի՞նչ դիշովկա խոսքի։ Էս խաղը դսեք այդ դիշովկա եկա։ Այո, դու թույն բառը բռնե ասմա։ Զասարենի։ Որտեվ ասեցի ես, գիտեք էս զենքով բանը, էս զենքով Որ զենքով զասարենի արեցի սրանց Զասարենի Հա Ես տենց ասեցի Հա Ասի գիտեք որ զենքով սրանց զասարենի արեմ Զասարենի Դա շի քելակ վերև է Ապա մի ամիտ գնացի խոսքով ընկա Զասարենի է հա բրատ Մտել եք զասարենի։ Ոպես ընդամեք է։ Չէ։ Հրաս իշկան երկար ես տարակում այդ վուվլորը։ Վուտլիարը։ Վարու գետա։ Անա։ Մոստան։ Անա։ Ես կծը մծըմ է, սարա։ Անես կծը մծըմ է, սարա։ Ախ չի ես։ Այ Աշես քս Այ Ծախով ծախով մտի Այ ես քուլ Այ սարե վարա Դի մի դինուլի հերը տենց հասը Բե դինուլը մենք աղջիկա որ ես ու Արտուրը մի ամիտ տենց հանդիպեցինք դուսը Տենց ասում էր Այ հորը սարե վարա Ես արդուրը մոտեցով ասեց աղջի ես կծըմ մծըմ ես, հա? Աղջի ես, այ ես կուլայ, այ փոխը, այ Նգավ, մնաց մի օգի կոտը Սեկարի, սեկարի, սեկարի Աչի վրա վազումա Աբրես, աբրես Արա ինձ ես խպում Ասում ես դեմ ես խպում եմ Բա վազում եմ զոնա, Արտուր ջան։ Դեմ ես ասում ես, ախպեր։ Բա զոնա եմ, չէ՞, թմբրատ։ Բա դե ես ինչի՞ մարամ, կրակ ու բրեցի բռնել է յարդը։ Դա ոչինչ խփել խփել է։ Ոխ, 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 ոխ։ Այս ի՞նչ դիշովկա։ Այո, սա։ Դիշովկա։ Այս ասեք։ Արտուր
Ishka? Brat. Mert sunka van a lecser hangári. Beérni rá a skóba szingélem. Arthur, azt mondjuk szunka van a nizú meg a halcsig idesz. Nincs ez lecelő mecse. Szunka nincs ez szám. Én zvist hétárkrél Arthur, ke szunka nincs itt a pétk. Tu nachi varács. Nachort kátkin. Tami náske tápi nengáre ká khapeci haneci. Verchum du kongirocha khapir. Ես մի ինչ բարք կտնեմ, որ քեզ դիմեմ, այդ տղա, զզվեցրիր, Արտուր, զզվեցրիր! Դիշովի դուշոնքը։ Ես ինչ բախումներա, ես ինչ ապաներա։ Եթե ապա ապա ինգո։ Եթե ապա ապա ինգո։